Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք ռեֆորմիստների կուսակցության նախագահ, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուր միության կազմակերպիչի անդամ Վահան Բաբայանի շնորհակալություն պարոն Բաբայան հրավերնելու համար։ Պարոն Բաբայան, այսօր խորհրդանշական օր է, 1000-երորդ օրն է լրանում Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման հազարումի փորձությունների միջով անցանք։ Հազարումի փորձանքի։ Այո, փորձանքի միջով անցանք այս ընթացքում։ Ինչ ունենք այսօր, կարծես թե անգամ պատերազմը, հա, որևէ բան չփոխեց եւ մարդիկ շարունակում են հանդուրժել այս իշխանությանը։ Գիտեք, ժամանակի ընթացքում, երբ որ 2 տարի անընդմեջ մենք բարձրաձայնում էինք անվտանգների մասին, որը արկա է, խոսում էինք, ասում էինք, բացատրում էինք, ելույթներ էինք ունում, հոդվածներ էինք գրում, մարդիկ ինչ որ մի մաս, որոնք որ արդեն իսկ մեր նման էին մտածում եւ հասկանում էին դա, իրենք հասկանում էին, բայց կար մի ստվար զանգված մարդկանց, որոնք որ չեն կարողանում դա պատկերացնել, ինչի մասին է խոսքը գնում, հա, նույն Արցախի խնդրի եւ այլ բոլոր հարցերի վերաբերյալ։ Չէին, ուղղակի չէին պատկերացնում։ Հիմա այդ նույն մարդիկ մեզանից բարձր են գոռում, մեզանից բարձր են հերացում պահանջում, մեզանից բարձր են հրաժարական պահանջում եւ գուցե կարող է մեզանից շատ հրապարակում կանգնած են լինում։ Դա արդեն իսկ ցուցիչ այն բանի, որ գոնե ինչ որ մի էտապում մարդիկ սկսեցին հասկանալ, թե ինչ է կատարվում։ Խնդիրը այլ բանի մեջ է, ինչու այսօր դեռևս բան չի փոխվել։ Այո, շատ զարմանալի է դա, որովհետև ինչպես եւ շատ անգամ ես ասել եմ, չի կարող լինել պարտված կառավարություն, որը պատերազմում պարտվի այն էլ այսպիսի խայտառակ պայմաններում եւ շարունակի պաշտոնավարել։ Աշխարհը նման պատմության փորձ չի տեսել ընդհանրապես։ Իրենք գնացին բավականին խելոք ճանապարհով, իրենք արել էին որոշակի հաշվարկներ եւ փորձեցին, հա, ժամանակ շահելով, մոռացության տալով այն ինչ որ տեղի ունեցել, ցույց տալով, թե իբր բան չի եղել, շարունակեն այս ամենը, բայց հասկանում եք, վերքերը այնքան խորն են, որ մեր հասարակությունը, հայ ժողովուրդը չի կարող ուղղակի աչք փակել նրա վրա, թե ինչ որ կատարվեց։ Ուղղակի չի կարող։ Իհարկե կան մարդիկ, ում շահերից բխում է այն իրավիճակը, որ այս ամենը մոռացության մատնուի, բայց ժողովուրդը, բոլորն էլ, ում հետ մենք շփվում ենք, տեսնում ենք, կարդում ենք, լսում ենք, բոլորն էլ միակարծիք են, անկախ պիտակավորումից, անկախ գնահատականներից, անկախ քաղաքական այս կամ ուժի հարելուց, մարդիկ ասում են, որ պարտված ղեկավարությունը չի կարող շարունակել պաշտոնավարել, որ այն կուսակցությունը, քաղաքական ուժը, որը 18 թվականի ընտրություններում ձայն է ստացել և ձևավորել խորհրդարանում մեծամասնություն, այլևս չի արտացոլում ժողովրդի մեծամասնության կարծիքն ու դիրքորոշումը։ Ինչքան էլ մենք այսօր փորձենք, մենք չէ, այսինքն իրենք ինչքան էլ փորձեն ցույց տալ, որ դա այդպես չի, բայց մենք բոլորս դա տեսնում ենք եւ այդ թվում տեսնում են իրենք։ Պարոն Բաբայան, այս դեպքում ինչ ճանապարհով պիտի հեռան այս իշխանությունը, որովհետեւ փողոցային տարբերակը չստացվեց, ուժային տարբերակը, հա, կառավարություն գրավել եւ այլն, նախորդ չափած տեսանք, որ սա էլ արդյունավետ տարբերակ չէր, ի վերջո ինչպես։ Գիտեք, ոչ թե պետք է գրավել կառավարության շենքը, որը որ շատերի մոտ կա թուր կարծիք, որ ինչ որ շենք գրավելով հարց կարող է լուծվել, իհարկե չի կարող լուծվել, որովհետեւ ամեն ինչ մարդկանց ուղեղներում է։ Այսինքն մենք պետք է կարողանանք ազատագրենք մարդկանց ուղեղը Նիկոլիզմից, որպեսզի կարողանանք ազատագրվենք Նիկոլից։ Եթե մենք այսօր ինչ որ մտածում ենք, թե ինչ որ մի հիմնարկության դեմը ցույց անելով կամ այդ թեկուզ այդ հիմնարկություն ներխուժելով ինչ որ հարց է լուծվելու, իհարկե չի լուծվելու։ Մարդկանց ուղեղը պետք է ազատագրել։ Այսօր մարդիկ դերևս չի կարողանում հասկանալ, ինչ է կատարվել այսօր, ադապտացիա է գնում ինչ որ չափով ներկա դժվար իրականության, բայց մարդկանց ուղեղների մեջ, իրենց մտածելակերպի մեջ պետք է մտնի մեկ բան, որ 3 տարի համարյա անընդմեջ մեր երկիրը այս կառավարող խունտան տարել է դեպի կործանման։ Դրա ամենացավալի, ամենախայտառակ, ամենադժվարագույն եւ վատագույն բանը, ինչը կարող էր կատարվել, արդեն կատարվեց եւ դեռևս վտանգները կան, որ կարող է ավելի անդառնալի եւ ավելի դաժան, ուրեմն, խնդիրների առաջ կանգնի արդեն հայ ժողովուրդը։ Եվ սա պետք է ոչ թե արվի հայհոյելով, սա ոչ թե պետք է արվի անելով նույն բաները, ինչ իրենք էին անում 18 թվականին, այլ ոչ, շատ սառնասրտորեն, պրագմատիկորեն հարց տալ, հարցեր տալ, եւ այդ հարցերը չեն ունենալու պատասխաններ, հարցեր տալ, որտեղ է, որտեղ են խնդրի լուծման իրենց պատկերացումները, որտեղ են, ուրեմն, պարտված պատերազմում կազմակերպված չլինելու ապացույցները,
որտեղ է, հա, այսօր Հայաստանի ապագան։ Ոնց են իրենք պատկերացնում։ Օր-օրի դուք այսօր տեսաք օթանավակայանում ինչ էր կատարում։ Մարդիկ հոց խմբերով չեն իմանում ոնց փախնեն Հայաստանից։ Տոմսերը առել են, չեն կարող թռնել, ինչ որ խնդիրներ, հազարավոր մարդիկ տոմսեր են գնել, որ ուղղակի փախնեն Հայաստանից։ Այսինքն մենք հիմա ապրելու ենք մի երկրում, որտեղ մարդիկ փախնելու են։ Մխիթար Հայրապետյանն այսօր ասաց, որ մենք ստեղծելու ենք անվտանգ Հայաստան։ Իրանք արդեն ստեղծել են մի բան, իրանք արդեն ստեղծել են ամենավտանգավոր Հայաստանը, որը կարող էր ստեղծվել։ Իրանք դա արդեն արել են։ Այսինքն հիմա այդ երազանքների մասին, որ ենք խոսում են, դա արդեն ծիծաղալու չինչի համար, որովհետև մենք ունենք արդեն դառը փորձ, մենք ունենք զոհեր, մենք ունենք ավերված պետություն, մենք ունենք ջախջախված բանակ, որը արդեն չես էլ կարող այդ մարդկանց ասասների վրա ուղղակի ծիծաղել կամ թեթև ինչ-որ տանել, ասել դե հիմա չեն հասկանում, դիլետանտներ են, խոսում են, արդեն խնդիր է։ Եվ հիմա նորից գալ շարունակել հեքիաթներ կարդալ, լոլոներ կարդալ, այսպես ասած, վաղվա անվտանգ Հայաստանի մասին կամ երազանքների մասին, դա ուղիղ ճանապարհ է Հայաստանը գերեզման իջացնելու ուղղությամբ։ Ուղիղ ճանապարհ է։ Եվ ով իրենց ծափ է տալիս այսօր, ով բարձրաձայնում է այսօր, որ այո, մենք պետք է հավատանք, իրենք ծափահարում են Հայաստանի վերջնականապես կործանմանը։ Եթե մենք ճիշտ պահին կանգ չառնենք, թեկուզային կորուստներով, որ արդեն ունենք, մենք վերջնականապես կկորցնենք ամեն ինչ։ Եվ գուցե այս կարևորագույն արդեն, հա, կործանման էտապում աշխատի մեր հասարակության, մեր ժողովրդի ինքնապահպանության բնազդը, քանի որ ժողովուրդներն ունեն նման բնազդներ, եւ մենք բազմադարյա պատմություն ունեցող ժողովուրդ ենք, մեր բնազդը գոնե պետք է աշխատի, որ մենք չկործանվենք եւ կարողանանք գոնե այս դավաճանական քայլերի արդյունքում ձեռնարկված, հա, այս խնդիրների, նույնիսկ այս կծիկի մեջ մենք կարողանանք ոտքի կանգնենք եւ կանգնացնենք շարունակվող աղետը։ Իսկ դրա համար ճանապարհների մասին եք հարցնում, ճանապարհները հետեւյալն են։ Մենք պետք է ազատագրենք մարդկանց ուղեղները նիկոլիզմից։ Այլ ճանապարհ չկա։ Ինչ տեխնիկական ճանապարհ ուզում եք առաջարկեք։ Կոնկրետ մարդը պետք է հասկանա, որ ինքը սխալ է թույլ տվել նախ 18 թվականին։ 18 թվականին իրենց օգտագործել են, իրենց խաբել են։ Եվ մարդիկ կան, որոնք թեկուս ներքուստ հասկանում են դա, բայց չեն ուզում դա ընդունեն։ Պան Բաբայան, պետք է այդ մարդկանց նաև հնարավորություն տալ, Հրանտ ջան, որ իրենք ընդունեն դա։ Գիտեք, այդ մարդկանց վիրավորելով, անվանելով ժեղ, անվանելով տարբեր ինչ-որ անուններ տալով, հա, մենք այդ մարդկանց վանելու ենք մեզնից։ Մենք այդ մարդկանց վանում եւ ջրբաժանը խորացնում ենք։ Մենք պետք է հնարավորություն տանք, ասենք դուք հայ եք, սխալ եք թույլ տվել, չեք հասկացել, սխալ ինֆորմացիայի, տեղեկատվական տերորի տակ եք գտնվել, ու ձեր մտածելակերպը չի հերիքել այնքան։ Շարքային քաղաքացին կարող է ղեր սխալվել, հա, չունենալով այդպես բարձր քաղաքագիտական գիտակցություն, ինչպես ստացվեց, որ փորձառու քաղաքական ուժերը այս իշխանությանը բերեցին եւ հիմա այլ այս իշխանությանը մերժում են։ Գիտեք, ուղեղի կառուցվածքը եւ մարդու էմոցիաները չեն հարցնում, թե այդ մարդը տվյալ դեպքում ինչ պաշտոն է զբաղեցնում կամ այդ մարդը որ հատվածում է գտնվում պետական կառավարման համակարգի։ Մարդը մնում է մարդ։ Եվ բնական է, որ կարող են եւ խափվել շատ ավելի փորձառու մարդիկ, ինչ կա որ։ Դա հնարավոր է, ամեն մարդ իր էմոցիաների եւ իր մտածելակերպի, իր աշխարհայացքի տերն է եւ կարող է խափվել։ Այս խնդիրը նրանում է, թե մարդը խափվում է, սխալ քայլ է կատարում։ Ինքը պետք է ժամանակին ուղի դա, ճիշտ քայլ կատարի։ Եվ հիմա ունենա քաջություն եւ ասի, այո, մենք սխալ ենք թույլ տվել։ Մենք սխալվել ենք։ Իրենք պետք է դա կարողանան ասել։ Եվ մենք էլ, այսինքն ընդդիմությունը երկրում, հա, գործող ընդդիմությունը, իհարկե պետք է կարողանա այդ դուռը բաց պահել։ Մենք պետք է ասենք, որ մենք ձեզ տեսնում ենք, որ դուք հայ եք եւ դուք կարող եք ճիշտ պահին կանգ առնել եւ սթափվել և փոխել այս իշխանությունը։ Մենք բոլորով դա պետք է անենք, այլ ոչ թե մենք էլ մեր հերթին բաժանենք մարդկանց, ուրեմն ոչ թե արդեն սև ու սպիտակի, այլ անհայրենիք դավաճանների եւ բանի։ Մարդը եթե խապված է, մարդուն եթե օգտագործել են, մարդու եթե բնավորության կամ ասենք իր բանը չի հերիքում, որ ինքը անկեղծանա եւ ասի, որ ինքը սխալ է թույլ տվել, մենք պետք է օգնենք այդ մարդկանց։ Մենք պետք է եւ ճնշենք, եւ այդ հասարակական ճնշումով եւ գիտակցական ճնշումով, հա, այդ մարդկանց կոպիտ ասած հետ բերենք։ Ումը կարողանանք բերել, իսկ ով որ չէ
շահերի ձելնելով, հա, հասկանալով, որ այս ամենը կործանարար է, շահերի ձելնելով կշարունակեն հարվածներ հասցնել ժողովրդական ազգային ուժերին, հարվածներ հասցնել այն մարդկանց, ովքեր որ ուզում են փրկեն իրավիճակը, այդ մարդիկ այնուամենայնիվ իրոք կլինեն եւ կանվանվեն դավաճաններ, որովհետեւ այսօր լցնել այն մարդկանց ջրաղացին ջուր, որոնք որ ամեն ինչ արեցին, որ մենք պարտվենք, ամեն ինչ արեցին, որ մեր պետական համակարգը քանդվի, ամեն ինչ արեցին, որ մեր գեներալները, մեր հերոսները փախարակվեն, վարքաբեկվեն, ամեն ինչ արեցին այդ մարդիկ, եթե գիտակցաբար դու այդ մարդկանց պաշտպանում ես, հասկանալով, թե վտանգը ինչու՞ն է, ինչքան դա պրոբլեմատիկա ունի իր մեջ, դու բերում ես զուտ մի բանի, դավաճանական քայլերի։ Այդ մարդկանց, այո, ես համաձայն եմ, որ անվանեն նաև դավաճաններ, բայց սովորական քաղաքացին, որը դեռ չի կողմնորոշվում, չի հասկանում, ինֆորմացիոն հոսքը շատ մեծ է, ինքը տերրորի մեջ է գտնվում, հա, ինֆորմացիոն։ Մեկը էս ասում, մեկը այն ասում, տարբեր ֆեյքեր, եսիմ, այդ մարդը չի հասկանում։ Մենք պետք է բացատրենք, օգնենք, զարթնացնենք այդ մարդը։ Պարոն Բայանակ, խոսեցիք դավաճանության մասին, Դավիթ Տոնոյանը ըստ էության իր հարցազրույցով ասում է, որ ինքը կապ չուներ այս ամենի հետ։ Արծրուն Հովանեսյանը այսօր անգամ ասաց, որ ես երբեք չեմ ասել հաղթում ենք, ինձ պաշտպանության նախարարությունից ինչ ասել են, այն փոխանցել։ Չզարմանա, չզարմանա, որ վաղը Նիկոլ Փաշինյանն էլ է նույնը ասելու։ Նույն բանն է ասելու, որ ինքը մեղավոր չի։ Բոլորը մեղավոր են, բացի իրենից, ինքը կապ չունի։ Մեղավորը Գենշտաբը, մեղավորը ՊՆ-ն, մեղավորը արտգործնախարարը։ Իսկ հիշում եք, օրինակ, 1 տարի առաջ, երբ որ Զորաբ Մնացականյանը Մամեդի Արևի հետ հանդիպել էր Ժնևում եւ 12 ժամ բանակցություններ էին ընթանում։ Երբ որ մենք բարձրաձայնում էինք դրա մասին, ինչ են խոսել 12 ժամ։ Որևէ ռելիշ չեղավ, պաշտոնական բան չեղավ։ Ոչ մի բան։ Հիմա վաղը կարող են ասել, ինչ իմանանք, ինչ են գնացել բանակցը։ Ամեն ինչ կարող են ասել։ Այս երկրում մարդ չկա, է, որ վերցնի իր վրա պատասխանատվությունը, ասի, «Սենց են կարել կամ նենց են կարել»։ Եվ օբյեկտիվորեն, հա, դա տենց է, եւ սուբյեկտիվորեն, այսինքն բնական չի, որ Արծուն Հովանեսյանը կամ մյուսը մյուսը ասել են, մենք կապ չունենք։ Մենք չգիտենք, մեզ ասել են, մեզ ասել են։ Իսկ հենց Փաշինյանը ողնուսը ասել է, «Ես ընդհանրապես կապ չունեմ, ես բանակիցին չեմ հասկանում, բանակը թող որոշեր»։ Ամ բոլորն էլ ասելու են։ Այսօր մեկ աղմուկոտ բացահայտում եղավ պատրոն Դավիթի հետ կապված, որ այդ թեմաների մասին ինչքան ժամանակ է խոսքա գնում եւ խոսում։ Ու հերքում էին ընդդեմ։ Այո։ Եվ այտենց շարունակ մենք տեսնելու ենք բավականին հետաքրքիր եւ մտահոգող տեսարաններ, որտեղ ապացուցվելու է, որ ժամանակ առ ժամանակ այս երկրին ղեկավար իրենց համարող եւ որոշ մարդկանց, հա, էմոցիաները օգտագործելով, գրավելով իշխանությունը, մարդիկ խափել են մարդկանց, օգտագործել, մանիպուլացրել եւ նաեւ տեսնում ենք, թե ինչ կոռուպցիոն գործարքներ են տեղի ունեցել, դա էլ հոպաստ։ Պարոն Բաբայան, ի վերջո ընտրություններ պետք է տեղի ունենան, հա, այս հարցում իշխանությունն ու ընդդիմությունը կարծես թե համակարծիք են, միայն թե երբ դա տեղի ունենա, սա է խնդիրը։ Ձեր տեսակետը որն է սրա հետ կապված։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ գործող իշխանությունը փորձում է իր համար շահեկան, ընտրական իրավիճակ ստեղծի, որպեսզի կարողանա վերարտադրվի, որովհետև պատկերացրեք այսքան, հա, դժգոհության ալիքի ներքո, եթե ինչ-ինչ ճանապարներով, հարմար պահին, հարմար առիթները օգտագործելով, ինչ որ չէ իշխանական եւ բարչական ռեսուրսների գործիքակազմը ամբողջությամբ օգտագործելով վերցնեն նորից, հա, այնքան տոկոս, որ կարողանան մեծամասնություն կազմեն կամ մեծամասնությանը մոտ լինեն թեկուս, կստացվի, որ մենք ամբողջ աշխարհին ապացուցելու ենք, որ հայ ժողովուրդը համակարծիք է եւ համամիտ է տեղի ունեցած կապիտուլացիայի հետ, որ հայ ժողովուրդը չի ձգտել պաշտպանել, չի ձգտել պայքարել եւ չի ունեցել այն հնարավորությունները, այն ցանկությունները, որ ունեցել էին, վերցնենք, վերջին 20 տարիներում, այսինքն դա հասարակական տրանսֆորմացիայի եւ մուտացիայի լավագույն ցուցիչը կլինի աշխարհի համար եւ ամենակարևորը մեր ճշնամիների համար։ Դամար ես կարծում եմ, որ իրենք պետք է ոչ թե առաջիկայում կազմակերպեն ընտրություններ եւ հա ինչ որ մեթոդներ մշակեն, թե դա ոնց, իրենք պետք է վաղուց արդեն հեռացված լինեին իշխանությունից, ժողովրդական ճնշման ներքո իրենք պետք է հեռանային եւ ընտրությունների թելադրողը պետք է լիներ փողոցը,
Փողոցը պետք է թելադրեր եւ կենտրոնական ընտրականը, որ անկախ եւ ազատ ընտրություններ անցկացներ, եւ parlamenta այլևս անելիք պետք է չունենար իր մեծամասնությամբ, ուր մնացած նստեն ինչ որ օրինագծեր քննարկեն կամ հարցեր քննարկեն։ Ավելին, պատգամավոր Հրաչյա Հակոբյանը նշում է, որ շան տղալինեմ, թե եթե ընտրություններ լինի, մենք չենք ընտրվելու։ Ես չեմ ուզենա նման մարդկանց ուրեմն մտքեր մեկնաբանել, բայց մի բան կարող եմ ասել, որ իրենց շանսերը գնալով քչանում են եւ իրենք ձգտելու են արագ անցկացնել ընտրական process-ներ, այսինքն հավանաբար մոտակա ժամանակներում իրենք կգնան այդ քայլերի։ Ստեղ այլ խնդիր է մնում հասկանալ ընդդիմության մեջ ինչպիսի կոնսենսուս կլինի, մասնակցության չմասնակցության ֆորմատների, հա, եւ ընդհանրապես նոր մարտահրավերներին դիմակայելու նոր ծրագրերի եւ առաջարկների, որին ժողովրդը քվե է տալու, որովհետեւ գիտեք, անկեղծ ասած, եկեք օբյեկտիվ լինենք, նաեւ նման խնդիր կա, որ մարդիկ ասում են՝ լավ, Նիկոլը վատնա, Նիկոլը դավաճանա, թող գնա, բայց եկածողը ի՞նչ է առաջարկելու։ Իսկ պետք է լինի կոնկրետություն։ Մարդիկ այն մարդիկ, ում որ, հա, տարբեր անվանումներ են կպցնում, դուք չմտածեք, որ այդ մարդիկ գնալու են Նիկոլին ընտրեն, այն մարդիկ էլ են փնտրում ու են ընտրելու։ Բայց այդ մարդկանց պետք է կոնկրետ բան ասվի։ Ինչ են առաջարկելու այն ուժերը, որոնք գալու են փոխարինելու Նիկոլին։ Ո՞նց են կանգնացնելու այս խնդիրները։ Ինչ են առաջարկելու։ Եթե ոչինչ չառաջարկեցին, շատ մարդիկ չի բացառվում, որ այո, իհարկե գնան եւ ընտրեն նորից Նիկոլին, ինչ որ ուրիշ անուն կդնեն այդ դաշինքի կամ չգիտեմ ինչի, իրենց հաճախորդներով կգնան կընտրվեն։ Ո՞վ է ասել, որ ոչ։ Պարոն Բաբայան, ինչ եք դուք առաջարկում այն շարժումով, որին միացել եք, հա, որքանով տեղյակ եմ, փետրվարի 6-ին լինելու է համագումարը, ինչ սպասել այս շարժումից։ Գիտեք, Հայաստանը այսօր առավել քան երբեք ունի Ռուսաստանի կարիքը, եւ կարելի է ասել, որ Ռուսաստանի կարիքը ուներ նաեւ պատերազմի առաջին իսկ օրերին, որի օգնությունը ըստ հավաստի, հա, տեղեկությունների այդ թվում Ռուսաստանի նախագահն է դրա մասին խոսել, չի ընդունվել եւ այդ պատերազմը շարունակվել է, որի արդյունքում մենք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Բայց այսօր փաստ է, չէ՞, որ ռուսական սահմանապահ զորքերը պաշտպանում են Արցախի եւ տարածաշրջանի անվտանգությունը։ Փաստ է, որ Թուրքիայի հետ սահմանը պաշտպանում է Ռուսաստանը։ Փաստ է, որ այսօր մեր քաղաքացիները Երանի են տալիս, Երանի, ուղղակի Երանի են տալիս, օր առաջ գնալ Մոսկվա կամ Ռուսաստան աշխատելու, որ կարողանան այս ընտանիքները պահեն։ Փաստ է, որ մեր ամբողջ բանակի սպառազինության մեծ մասը ռուսական է։ Որ օրինակը բերեմ։ Փաստ է, որ եթե չլիներ Վլադիմիր Պուտինի անմիջական ներգրավում այս process-ում եւ թեկուզ այս ձևով կանգնացնելու մեջ արդեն բավականին ուշացած թուրք-ադրբեջանական ուրեմն ագրեսիան չէր դադարելու մեր հանդեպ։ Դա մենք բոլորս հասկանում ենք։ Եվ ի՞նչն է արդյունքը, որ իհարկե մենք գտնում ենք, որ Հայաստանը պետք է ունենա նոր որակի հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ։ Նոր որակի հարաբերություններ ասելով մենք գտնում ենք միութենական նոր համակարգեր, նոր պայմանագրեր, տնտեսական, քաղաքական, ինչու՞ չէ նաև մշակութային, հա, հումանիտար առումով տարբեր ոլորտներով համագործակցության ընդլայնում, որը որ մենք ունենք ԵԱՏՄ շրջանակներում, մենք պետք է ընդլայնենք։ Եվ այո, իմ գործընկերներն էլ նմանատիպ կարծիք ունեն, որ մենք կարող ենք դա անել նոր միութենական պայմանագրի ստորագրումով Ռուսաստանի Դաշնության հետ։ Բայց շատերի մոտ թուր կարծիք է ձևավորվում, որ սա ինչ-ինչ ճանապարհով կարող է մեր ինքնիշխանությանը, հա, հարված հասցնել։ Ու անպայման կգտնվի մեկը, ով ռուսերեն տարերով կգրի, մենք չենք ուզում դա Ռուսաստանի ստրոկը։ Բայց ինքը կգրի Ռուսաստանից, որտեղ ինքը ապրում է եւ իր աշխատած փող ուղարկում, որ Հայաստանում իր ընտանիքը ապրի, նայev է տասենք։ Կամ ընտանիքով արդեն վաղուց ընդեր են ապրում։ Ես ասեմ ձեզ, անկախության մասին կարող են խոսել այն մարդիկ, ովքեր որ պատրաստ են ինքնուրույն եւ միայնակ փրկել իրավիճակը։ Դա շատ բարդ է եւ անհնար գրեթե արդեն այս նոր մարտահրավերներով աշխարում։ Բայց նման միությունները մեզ հնարավորություն են տալի պահպանելով մեր անկախությունը, պահպանելով մեր ինքնիշխանությունը, ունենալ բարձր որակի դաշնակցային հարաբերություններ։ Ինչու՞ չէ։ Սա է խնդիրը, այսինքն եթե մարդ կա, որը կարծում է, որ Ռուսաստանից ավելի լավ, ավելի մոտ, ավելի
ռուսերն ասած նադյոժնի, հա, վստահելի գործընկեր կարող է ունենալ արտաքին քաղաքականդաշտում, ես կկասկածեմ, որովհետև 44 օրերը ցույց տվեցին, որ բացի հայտարարություններից ու դատապարտումներից ոչ մեկ ոչ մի կոնկրետ քայլ չարեց։ Ոչ մեկ։ Պարոն Բաբայան, ովքեր են միանալու այս շարժմանը կամ արդեն ովքեր են միացել եւ արդյոք մրցակիցներ ունեք ընդդիմադիր դաշտում, թե համերաշխություն։ Ես կարծում եմ, սա բաց ֆորմատ է եւ բոլոր այն մարդիկ, ովքեր գտնում են, որ մեր ապագան Ռուսաստանի հետ առավել սերտ հարաբերություններն է, պետք է մասնակից լինեն այս գործընթացին։ Այստեղ դեռևս շատ խնդիրներ կան, որոնք պետք է կամաց-կամաց, քայլ առ քայլ բարձրաձայնվի եւ լուծվի, խնդիրաճարժման կազմավորման մասին է։ Ամենայն դեպս ես ողջունում եմ նման գործընթացները եւ մեր կուսակցությունը մշտապես կողմնակից է եղել հայ-ռուսական հարաբերությունների խորացմանը եւ զարգացմանը, բնական է մեր ներգրավումը այդ գործընթացում, բայց ժամանակը ցույց կտա, դեռ եկեք չշտապենք, փետրվարի 6-ին լինելու է համաժողովը, որտեղ արդեն ներկայացվելու են ծրագրեր եւ կողմնակիցներն են հավաքվելու, կարծում եմ դրանից հետո նոր կերևա այդ պլատֆորմը ինչպիսի արդեն արտաքին տեսք է ստանում, որովհետև ներքինը արդեն բոլորիս պարզ է, որ ովքեր որ կողմ են Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացմանը, մենք կոնկրետ բան ենք առաջարկում, առաջարկում ենք, որ այդ հարաբերությունները լինեն նոր ֆորմատի, ավելի վստահելի, ավելի ինլայնված եւ խորացված ֆորմատի ներքո։ Եվ ես կարծում եմ, որ մեր ապագան հենց այդ ուղությամբ է գնալու, որովհետև այլընտրանք ուղակի մենք չունենք։ Այլընտրանքը մեր համար բոլորիս համար պարզ է, թե որ պետություններն են եւ այդ պետությունները ինչ են անելու մեր հետ, որը արեցին Արցախում այդ 44 օրվա ընթացքում։ Պարոն Բաբայան, միանգամից հարց է ցակելու, թե ով է լինելու վարչապետի տեխնացուն եւ այն եւ այլն։ Դիտակի այս ձևաչափում կան անուններ, թե այս շարժումը ավելի վերքաղաքական է։ Նախ ամենասխալ բանը, ի սկզբանե, նման հայտարարություններ անելը։ Այսինքն հիմա ընտրություններ չեն, դեռ պետք է լինեն ընտրություններ, դեռ պետք է լինի որոշում այդ ընտրություններին մասնակցելու, եւ որից հետո նոր արդեն տվյալ կառույցը, շարժումը, կազմակերպությունները թող որոշեն, որ տեխնացունը ավելի վստահելի, հասարակության համար ընկալելի, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնության համար ընդունելի տեխնացու, որը կարող է ի նպաստ հայ ժողովրդի բերել, ուրեմն նոր որակի հարաբերություններ։ Եվ դրա համար այսօր խոսել, թե ով է մեր տեխնացուն, նմանած չի քննարկվել, մեր օրակարգում չկա դեռևս, եւ չի էլ խոսացել այդ հարցերի շուրջ։ Այսինքն կրկնում եմ, դա նախընտրական ֆորմատի խոսակցություններն է, իսկ դեռ որևէ բան պարզ չի, թե ընտրությունները երբեն լինելու։ Ենթադրում ենք, որ իշխանությունը գնալու է ընտրությունների, իրենք այո քայլեր են ձեռնարկում եւ դա երևում է տեսանելի, բայց թե երբ դա կլինի եւ արդյոք ընդդիմությունը որ ֆորմատներով եւ ինչ ճանապարհով կմասնակցի, ամեն կուսակցություն, հա, քաղաքական ուժ, արդեն ցույց կտա ժամանակը։ Պարոն Բաբայան, մի կողմից տեսնում ենք իշխանության կարկառուն ներկայացուցիչների, այսպես ասած, ճամփրուկային տրամադրություններ, հա, Լիլիթ Մակունցը գնում է Միացյալ Նահանգներ, դեսպան Վլադիմիր Կարապետյանը, որը բավականին առանցքային դեմք էր, հա, բանակցություններին, նա նույնպես դեսպան է գնում, Աննա Հակոբյանը Միացյալ Նահանգներ, իսկ մյուս կողմից իմքայլական պատգամավոր Արթուր Մանուկյանն ասում է, որ մենք իշխանությունից գնանք, երկիրը կկործանվի։ Ի վերջո այս իշխանությունը պատրաստվում է գնալ, թե դեռ ակնկալիքներ եւ մնալու տարբերակներ է փնտրում։ Ես չեմ կարծում, որ յուրաքանչյուր իշխանություն մինչեւ վերջին օրեն ցանկություն կունենա գնալու։ Որևէ իշխանություն չի ուզում գնա, նամանավանդ ստորինողակները միշտ էլ ուզում են, որ իրենք մնան իշխանական, հա, համակարգում եւ օգտվեն այն ամեն ինչից, ինչ որ իրենք ունեն, այդ ինչի համար իրենք պետք է գնան։ Բայց որ հոգեբանորեն իրենք հասկանում են, որ իրենց ժամերը հաշված են, իշխանությունը փոխվելու է, դա էլ իրենք զգում են, բնական է ամենուրեք, դա փաստ է։ Ես կրկնում եմ, որ չեմ մեկնաբանի այդ մարդկանց կարծիքները կամ ասասները, որտեվ գտնում եմ, որ անիմաստ է։ Մի պարզ պատճառ կա այստեղ, որ հասարակությունը եւ ժողովուրդը եւ արժանապատիվ քաղաքացին օրը արև չի տալու այս իշխանություններին։ Ամենտեղ իրենք գլուխները ցած են մանգալու։ Իրենք չեն կարողանալ ներկայացնել հայ ժողովրդին ոչ մի տեղ։ Իրենք այդ խնդիրը ունեն եւ ունեցել են եւ ունենալու են։ Եվ նման իշխանություն ունենալը, հա, արդեն ազգային անվտանգության հետ կապված խնդիր է։ Իսկն երկրի ղեկավարը նույնիսկ իր երկրի ներսում չի կարողանում առանց հատուկ միջոցների կիրառման, հա, պաշտպանության, անվտանգության տեղաշարժվել։ Այս դեպքում փողոցով թե ինչպես, հա, որովհետև ժողովուրդը այնուամենայնիվ դուրս չի գալիս փողոց։ Չէ, ես համաձայն չեմ, ժողովուրդը փողոց դուրս եկավ,
Ուղարկեցին տարբեր հրապարակներ, հա, երբ նոյեմբերին ինձ ստորագրվել էր, մարդիկ դուրս էին եկել։ Ժողովը դուրս եկավ, ժողովը պայքարեց։ Համենայն դեպս 17-ի ֆորմատը արեց այն, ինչ կարողացավ, եւ շատ հեշտ է քննադատել եւ քարնետել մարդկանց ուղղությամբ, որոնք որ Facebook-ից ու լայք դնելուց բացի որևէ բան չեն անում, բայց խոսում են բարձր քաղաքական վերլուծություններից։ Գիտեք, բավականին բարդ է, մարդիկ բոլորը մսից եւ արյունից են, մարդիկ բոլորը էմոցիաներով են, եւ խոսել, քննադատել ընդդիմության այսօր դա իմը չէ։ Ես այլ բան կարող եմ ասել։ Այնինչ որ եղավ, գուցե բավարար չէր իշխանությունը փոխելու համար, բայց բավարար էր հասկանալու եւ ցույց տալու համար, որ այս իշխանությունը ապագա չունի։ Բավարար էր նրա համար, որ այս իշխանությունը պետք է արդեն մտածի իր հեռանալու մասին եւ մտածի ինչ սցենարով հեռանա, որ իր համար ավելի քիչ ցավոտ լինի, հա։ Իսկ մնացած իրադարձությունները, Հրանտ ջան, դեռ արխիվում են, որովհետեւ ինչպես տեսնում եք, գարունը մոտենում է, եւ ես վստահ եմ, որ այս գարունը, ինչպես որ շատ-շատ անգամներ Հայաստանի քաղաքական դաշտում սիրվել է ասել, հա, թեժ աշուն եւ թեժ գարուն, ես վստահ եմ, որ Հայաստանի այս գարունը լինելու է իրոք քաղաքական գարուն եւ քաղաքական թեժ գարուն, որտեղ անհնար է մարդիկ տանը նստեն եւ ասեն որևէ բան չի եղել։ Եվ թե հիմա ով դա կարողանա ավելի լավ իրականացնել, ով կկարողանա ավելի լավ կազմակերպել, թող բոլորն էլ անեն, բոլորն է մասնակցեն, չնչին նույնիսկ օգնություն այս հարցում, մարդկանց ոչ թե ցույցին մասնակցելու մեջ է խնդիրը, կամ փողոց դուրս գալ, երկու հատ ինչ-որ բան գոռալ, տուն գնալու մեջ է խնդիրը, խնդիրը մարդկանց ուղեղները ազատագրելու մեջ է, ես կրկնում եմ, սա շատ կարևոր նյուանս է, մարդիկ պետք է հասկանան, որ իրենք խապվել են, որ իրենց խապելով, օգտագործելով բերել են իրենց սեփական երկրի կործանման։ Եվ եթե մարդիկ դա չհասկացան, ինչ ուզում ես արա, բանալին, գլխավոր բանալին հարցի լուծման, գտնվում են մարդկանց ուղեղներում, ոչ թե կառավարական շենքերում, ամառանոցներում կամ որևէ տեղ, մարդկանց ուղեղներում։ Դրա համար պետք է մարդիկ ռեալ հասկանան, տեսնեն, լսեն, գիտակցեն։ Գուցե 2.5 տարին քիչ էր այդ ամեն ինչը հասկանալու համար, վերջում եղավ պատերազմը, որի արդյունքում մարդիկ շոկ ապրեցին, եւ ի վերջո այս մեր պատմության ժամանակահատվածի ամենաաղետալի 3 տարիներ կարելի ասել, այս, հա, 3 տարիները, որ մենք ապրեցինք։ Մնացածը դեռ արխիվում է, եւ որևէ մեկը թող չմտածի, որ նոր եկող իշխանության համար էլ է հեշտ լինելու։ Նոր եկող իշխանության համար է շատ բարդ լինելու։ Նրա դեմել են պայքարելու, ամեն ճանելու են, որ թույլ չտան մարդիկ աշխատեն, որ պետությունը վերականգնեն, պետության վարկը վերականգնեն, հա, այդ ամեն ինչը շատ բարդ ժամանակներ են սպասվում մեզ, մի խոսքով։ Ես որևէ վատատեսական բան չեմ ուզում ասեմ, բայց պետք է իմանանք, որ մեզ տարիներ շարունակ լուրջ աշխատանք է սպասվում, որպեսզի կարողանան լուրջ մարդիկ իրենց ներուժով, իրենց ռեսուրսներով եւ ինտելեկտուալ եւ կազմակերպչական եւ ֆինանսական եւ կապերի առումով կարողանան երկիրը նորից ռելսերի վրա դնել։ Դա բավականին բարդ։ Այսօր արդեն շատերի համար դա ֆանտաստիկայի ժանրից է, բայց ես հավատում եմ, որ եթե այս ազգի կարող ուժերը կարողանան համախմբվեն եւ լավ թիմ ձևավորեն, եւ չնայեն թե ով որ կուսակցությունից է, ով ում հետ աշխատել է, ում հետ չի աշխատել, ով ինչ ասել, ով ինչ չի ասել, զուտ կարողությունների մակարդակի վրա, հա, օգտագործեն այդ մարդկանց կարողությունները, կարողանանք երկիրը ռելսերի վրա դնել։ Շնորհակալ եմ հյուրերի զրույցի համար։